그러니까 가장은 실수하여 사주세요. 예, 저는 가르면 뜨긴 없었던 드라이 잡은 거는. 예, 저는. 아, 아마나인 하르간 코. 이제 저희 여자친구 하트는 인초가 힘을 받고 저희 딸이 안케라 보러 저희 여자친구 인초가 힘을 받는. 둘 다 이게 사트는 저희. 나랑 아이스 여리 다섯 나이 뜨긴 없었던 아이스 여리 다섯 헨스 노트 하나 빨아 임파고. Եվ իրենց դժգոհությունն հայտնում Փաշինյանի վարած քաղաքականության վերաբերյալ։ Ձեր վերաբերմունքը եւ գնահատականը որն է։ Ինչքան էլ դուք պաշտոնյական դիրք ունեիք առանց մեկնաբանության։ Լավ, իսկ իրավական եւ բարոյական առումով արդար է նրանց գործը։ Ես ձեզ ասեցի, առանց մեկնաբանության։ Հարգելի, ինչքան էլ կաշկանդվածություն ունենա, դուք մայր եք, ես էլ եմ մայր, մյուսներն էլ են մայր։ Իրենց երեխայի համար իրավունք ունեն կռիվ տալու, որ ինչ որ բան բեկեն։ Իմ շատ հարգելի լրագրողներ, ամենայն հարգանքով ես ամենայն հարգանքով բարոյականը թե ոչ։ Ես ավարտեմ։ Իրավականը թե ոչ։ Ես դուք խոսք ավարտեցի։ Աննա, խաղակ լավ ու։ Աննա Հակոբյանի հետ առաջվա պես մտերիմ եք, թե ԲԳԽ-ից հետո էլ մտերիմ չեք։ Կներեք։ Դուք ամաչում եք, բայց ես էլ եմ ամաչում։ Ես ավարտեցի հարգելի լրագրող։ Աննայի հետ մտերիմ եք։ Ասացի ավարտեցի։ Լուսա հոգի զոհված ինձ ծառայող Գևոր Կարշակյանի մայրը, դատավոր նա ներողություն Տիկին Հովսեփյանն էր, որը պատահաբար հանդիպեց ակցիայի մասնակիցներին եւ ինչպես հասկացանք նրանցից մեկը հենց իր զոհված որդու ընկերն էր։ Նա խուսափեց կարծիք հայտնել եւ գնահատական տալ ձեր ակցիային, ձեր մղումներին, ձեր պայքարին։ Խնդրում եմ, էլի։ Ամեն դեպքում խուսափեց, որովհետեւ մենք բոլորս ունենք բոլոր զոհվածների հանդեպ, ու դուք իմ համար բոլորի մեջ։ Դուք համաձայն եք, որ մենք հենց ենք գործրել Գևոր Կարշակյան իմ հետ չի եղել, բայց լրիվ ուրիշ ձև եմ հարգում Արշակյանին էլ, Տիկին Հովսեփյանին էլ, էլի։ Իձեր կարծիքով Տիկին Հովսեփյանը, որ այսօր իշխանության ներկայացի չէ։ Ես Իդեպ շատ դատավորներ կան, բայց նրանք իշխանության ներկայացուցիչ չեն, նրանք դատավորներ են, բայց ին բարի բուն իմաստով իշխանության ներկայացուցիչներ չեն։ Տիկին Հովսեփյանը շատ արագ փոխեց վերաբերմունքը։ Ես չեմ կարող դաուրանալ։ Լավ, հենց դա է մեր ցավը։ Այսօր մեր ցավը դա է, որ այդ տղաները մեզ համար իրականում ավելի մեծ արժեք ու ավելի մեծ սրբություն են։ Այդ հողի համար հապված արյունը իսկապես սրբություն է, ու այդ հողը, որ այդ արյունը ներծծել է, սրբություն է։ Ու հենց դա է մեծագույն ցավը մեր։ Այսօր մեր բոլոր ծառայությունները ոտնահարում։ Ամեն դեպքում Տիկին Հովսեփյանը խուսափեց եւ դա նույնիսկ իրավական մասով խուսափեց ասել, դուք իրավունք ունեք ճանապարհներ փակել եւ ձեր դժգոհությունը հայտնել Փաշնյանի վարած քաղաքականությամբ, թե ոչ։ Իդեպ մենք շատ դատավորներ գիտենք, որոնք անկաշկանդ գնահատականներ տալիս են։ Լավ։ Ձեզ բարի երթ։ Համեցեք։ Քաղաքացիներին, ովքեր դժգոհում են մեր իրենց անհանգստություն պատճառելու համար, սիրելիներս, եթե ինչ-որ մեկը կա, որ ունի տարբերակ առաջարկելու Փաշինյանին հերացնելու այլ ձև, բացի մեր քաղաքացիաները ճանապարհ փակելու միջոցով, ես խնդրում եմ մեզ իրազեկեք։ Օրինակ մի տղամարդ ասեց, շատ աշխատենք, շատ հարկ տանք։ Ես էլ նրան հիշեցի, որ շատ աշխատել, շատ հարկ տալով ընդամենը շատ տիկնազոր են ստեղծում։ Նույնիսկ բանակ չեն ուժեղացնում։ Նիկոլը գնա գնա։ Ես պատրաստ եմ, եթե ինձ ասեն հրապարակի մեջտեղում կանգնի, ոչ մի բան չի արա, Նիկոլը կգնա, ես պատրաստ եմ օր ու գիշեր կանգնեմ այնտեղ։ Ոչ մեկի չխանգարեմ։ Իսկ չէ՞ կարծում նրանք ուղակի ընդունում են Նիկոլի վարած քաղաքականությունը եւ ընդունում են, որովհետեւ եթե մարդը ասում ես դեմ եմ ու պլյուս դրան ասում ի՞նչ է ճանապարհ փակում, քաղաքացիներ մի արեք, բա ի՞նչ ո՞նց անենք։ Այսինքն Փաշինյանին թույլատրված է հանուն իշխանություն ունենալու անել, ձեզ հանուն երկիր ունենալու թույլատրված չէ՞։
դես անում եմ, ինչ թույլատրված է խաղաղթի անելու իրավունքը։ Իդեպ օրենքով է նաև ամրագրված, այո։ Անհանգստություն է պատճառում, ես անհանգստացողներին եմ դիմումս նրանց է, որ եթե դες անհանգստություն է պատճառում, ասեք ինչպես անենք, որ այդ անհանգստությունը չլինի եւ հասնենք մեր նպատակին։ Եթե ունեն տարբերակ, թող առաջարկեն, ես մեծ հաճույքով կանեմ իրենց առաջարկած տարբերակը։ Շնորհակալություն։ Սրբազան պայքարի աջակիցներն են այս մարտիկ, նրանք առավոտից ճանապարհներ են փակում եւ բավականին հաջող կերպով այս մի քանի հոգով կարողանում են արգելափակել փողոցներ եւ թույլ չտալ, որ երթևեկը շարունակվի, ընդ որում շատ քիչ դեպքերում է եղել, որ նրանց խոչընդոտել են վարորդները եւ հիմնականում բացատրություն չունեին ինչու են խոչընդոտում եւ ինչու են փորձում շտապել։ Միայն ասում են աշխատանքի ենք ուշանում ենք, բայց նույնիսկ կամաչում էին այդ արտահայտություններն անելուց, որտեղ հասկանում էին, որ այս մարտիկ իրենց կամքը արտահայտելու ազատ իրավունք ունեն։